Հողը տեսել ենք, դուրներս եկել է, որոշել ենք անգստե ապրենք։ Մենակ չի, խմբում 50 հոգուց ավելի են, այնպես որ հարկ կլինի նոր գյուղ հիմնել։ Զբաղմունքի հարցում երկու կարծիք չունեն, պարարտողատարածներն ու կարգավորվող ոռոգման համակարգը ինքնաբերաբար հուշում են պատասխանը։ Գյուղատնտեսական շատ մեծ աշխատանքներ կարելի է կատարել ամեն տեսակետի, թե ձմելուկ, թե եգիպտացորեն, թե նուր, թե կարայլոկ, բոլոր ամեն ինչ կարելի է անել։ Այստեղ բնակություն հաստատելու և գյուղատնտեսությամբ զբաղվելու համար շատ բան չի պահանջվում։ Հոսանք ջուր։ Ոռոգման համակարգը արդեն բարելավվում է, չի ուշանա նաև խմելու ջրի հարցի կարգավորումը, աղբյուրը հենց գյուղատեղի համար ընտրված տարածքի հարևանությամբ է գտնվում։ Այդ խողովակաշարից մոտավորապես 2-ից 3 կիլոմետր այս համայնքը, որ կարելի է խմելու ջուրը խողովակաշարից ինքնահոս է, դա շատ կարևոր է, ինքնահոս տեղափոխել։ Պատկան մարմինը նաև էլեկտրական հոսանքը այստեղ հասցնելու տարբերակներ է մշակում։ Առաջին տարբերակը մոտակա էլեկտրագծերին միանալն է, սակայն նաև այլ ավելի հեռանկարային լուծումները չեն բացառվում։ Առայժմ այստեղ միայն տղամարդիկ են, որոշակի պայմաններ ստեղծելուց հետո կժամանեն նաև նրանց ընտանիքները։ Շարքում հաջորդը բնակարանների հարցն է։ Մայթյալ չի մայթյալ, որ կարողանանք շենքեր վերանորոգել ընտանիք վերստե ապրելու համար։ Եթե ես կան բաննալի, շատ մարդցանկություն կունենա գաստե ապրի։ Կլինի, դա արդեն քաղաքաշինության նախարարն է վստահեցնում, նախապատրաստական աշխատանքները չեն ուշանա։ Աշխատանքային խմբեր կայցել են, կոնկրետ արդեն ծավալները չափելու, ինչ հինանյութեր են անհրաժեշտ, որպեսզի մենք հինանյութերը տրամադրենք այս բնակիչներին, իրենց ուժերով արդեն բնակելի տները վերանորոգեն։ Այդքանից հետո գնահատականը անհիմն չի թվում։ Կարելի է աշխատել եւ ապրել։ Նորեր Հոսեփյան, Սամվել Սահյան, օր։